Միացյալ Նահանգները հեռանում է Իրանից։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ գործողությունը Մերձավոր Արևելքում 2-3 շաբաթից կավարտվի։ Ես պարզապես պետք է լքեմ Իրանը, մենք դա կանենք շատ շուտով, եւ նրանք կսկսեն անկում ապրել։ Բաժնետոմսերի գները այսօր ռեկորդային բարձրացել են։ Բոլորը երկու բան գիտեն։ Առաջինը մենք ունենք անվտանգ պետություն։ Ստիպված էինք մի փոքր շեղվել, քանի որ ունեինք Խամենեի անունով խելագար, որն այլևս մեզ հետ չէ։ Մենք արդեն ունեցել ենք ռեժիմի փոփոխություն։ Ազատվել ենք այդ ռեժիմից, հետո մենք տապալել ենք երկրորդ ռեժիմը։ Հիմա ունենք մարդկանց մի խումբ, որոնք շատ տարբեր են։ Նրանք շատ ավելի ողջամիտ են։ Կարծում եմ շատ ավելի քիչ արմատական։ Հետքայլ է անում ԱՄՆ նախագահը։ Թրամփը, որ մինչև ապրիլի 6-ը երեկոյան 8-ը վերջնաժամկետ էր տվել Թեհրանին, Հորմուզի նեղուցը չբացելու դեպքում ոչնչացնել էլեկտրակայանները, այսօր հայտարարել է, թե Միացյալ Նահանգները չի մասնակցի Հորմուզի նեղուցի բացմանը։ Իրանագետները գրում են, թե Մերձավոր Արևելքում Իրան հաջողությունների հետ չհաշտվելով, Թրամփը հայտարարում է, թե Իրանը այլևս երբեք չի կարողանա միջուկային զենք ստեղծել։ Այդպիսի հայտարարություն Վաշինգտոնից հնչել է նաև 2025-ի 12-օրյա պատերազմի ժամանակ, երբ ամերիկյան ու իսրայելական հրթիռները թիրախավորել էին Իրանի միջուկային օբյեկտները։ Մենք տեսնում ենք վերջնագիծը, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն։ Նա նորից Իրանը համեմատել է Հյուսիսային Կորեայի հետ։ Պատերազմի օրերին հանրության առաջ հայտնված Իրանի իշխանությունները փողոց են դուրս եկել երեքշաբթի։ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի գործելավոճը դատապարտող բազմահազարանոց ակցիային մասնակցել են նաև նախագահ Մասուդ Փեզեշքյանը, արտգործնախարար Աբբաս Արաղչին։ Իրանը հերքել է իսրայելական լուրերը, թե խաթարվել է կապը Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի տարբեր ստորաբաժանումների միջև։ Իրանագետները նկատում են, որ Թեհրանը կարողանում է ներդաշնակել իր հարվածները նաև լիբանանյան Հզբոլահի եւ Եմենի հութիների հետ, որոնք հարվածում են նահանգների եւ Իսրայելի թիրախներին։ Իրանը հարվածել է Արաբական Միացյալ Էմիրություններում, Քուվեյթում, Իրաքում եւ Սաուդյան Արաբիայում ամերիկյան մի քանի ռազմաբազայի։ Պահապանների կորպուսի թիրախումը հայտնվել Քուվեյթի օդակայանը, այնտեղ ավիացիոն վառելիքի բաքեր են այրվել։ Գաներ Մովսիսյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։